23 տարվա երազանքն իրականություն է դարձել։ Ամերիկաբնակ բժիշկ Էդվարդ Ազիզյանն ամբողջացրել է իր հոր՝ Բրույր Ազիզյանի հուշագրությունները։ Նա Թամանյան հայկական 89-րդ հրաձգային դիվիզիայի 526-րդ գնդի Բուշ Սանմասի բժիշկն էր։ Այդ 23 տարին փաստորեն ապարդյուն չի անցել։ Այդ 23 տարին, որ ես մտածել եմ, որ ցանկացել եմ, երևի թե այսօր այս մի պահը ինձ համար այդ 23 տարվա արժեք ունի։ Ոթորկահույս կյանքի հորձանուտներում վերնագրով գիրքը պատմում է 1941-ից 45 թվականներին ծավալված իրադարձությունների մասին։ Հեղինակը նկարագրում է հայերի սխրագործությունները, որոնք նա գրի էր առել ռազմիդաշտում։ Նա անվերջ մաքարումի մեջ է, մաքարում է հաղթահարելու իր վրա դրված բժշկի պարտականությունը, հայ մարդու պարտականությունը։ Գիրքը բաղկացած է երկու մասից, առաջին մասը տպագրվել է 1987-ին, երկրորդ մասը խմբագրել են Էդվարդ Ազիզյանը և գրող Արտեմ Հարությունյանը, երկու մասերն էլ ամբողջացնելով մեկ հատորում։ Պիտալի Գրիգորյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։